C'è ուղղակի այդ ֆիլմը քննարկեցի նոր նյութը սա է որ անցածը որ ձախողված հայր էստեղ է ճիշտ է հա որպես թագավոր մարգարե որպես կահանա ո՞նց ես դու քո ընտանիքին ներկայացրի ու ասես կարողա դու մի ծաղրա խճանը կարես արե այդ բոլորի մեջ ի՞նչ անես Ինչ պիտի անենք, հիշում եք։ Այո, պիտի խոստովանենք մեր մեղքերը ու անիրավությունները եւ ապաշխարությամբ ուշքի եկած գանք, ոնց որ Հակոբոս 15:16-ն ասում. Իրար խոստովանեցեք ձեր հանցանքները, իրար համար աղոթ քարեք, որ բժշկվեք։ Արդարի աղոթքը շատ զորավոր է ներգործում։ Հիշում եք ում խոստովանելը։ Ում խոստովանել։ Հետո։ Կոնկրետ ում։ Այո։ Առաջինը Աստծոն, երկրորդը, եթե երեխաները փոքրեն իրենց հասկացողության չափով, որ չտանկլերի ավերենք, ճիշտ հետո կնոջը, հա, հետո ասում ա, ինչ կան, որ առածը մեղքը լայնվել ա, այդքան էլ խոստովանությունը թողան լայնվել, ինչու՞։ Այո, որ բժշկվես, հետո հիշում եք, որ ինքը ասում ա, հոգևոր մթնշաղի գոտին։ Գոտին, հա։ Այդ որ գոտին է։ Համերում ենք լուսով որդիների տեղ դնենք, համ խավարի որդիների նման բաներ ենք արել, վերացվել ենք հոգևոր մթնշաղի գոտը։ Ինչ պիտի անենք, պիտի գրավիր կոտեղը որպես ընտանիքի գլուխ։ Առաջին է դա պատասխանատվություն, նվիրվիր և իշխանություն։ Այո, հոգևոր չեզոքությունը պիտի մեր միջից վերացնենք, այսինքն խոստովանության վրա կանգարան գնացինք այս թեմային, չէ՞, մարդը տեսել ա կամ չի տեսել իմ թաքուն արած մեղքի հայտնի հետևանքն ա տեսնում։ Երբեմն տեսել ասեմ, շատ մարդիկ առանց հասկանալու մտածում եմ, եթե հավատացյալի հետ էս կպատահի, բա իմ հետ ինչ է, այդ մարդին չգործ ունեմ, քիթս կոթեմ, էս գոտին էս ինձ համար չուսումնասիրված գոտի ա, բայց բոլորս մեր մի պարզ բան պիտի խոստովանենք, մեզ ոչինչ չի պատահում, ոչ մեկս մեզ ոգի տեղը չդնենք, բացառիկ օրինակներ չենք, մենք սովորական մարդիկ ենք, մեզ ինչ չարիք պատահում ա, մանկանք Աստծոն հարցնենք, ո՞ր մեղքիս համար, ու անհնար ա, իմ ճանաչած Աստծո, անհնար ա, Աստված քեզ չասի ինչի համար, ուղղակի երբեմն այդ բաները մեր հպարտությունը ասեն, որոզությունը ասեն, ոչ հնազանդու խոնար վիճակը, մենք չենք ուզում ոչ թե, ես տենց հասարականա, հա, ես տենց հասարակմա, այո, դու տենց հասարակ ծառա ես եղել Սատանային, ու Սատանան իր թագավորությունով եկե ավիրել ա, քո ու քո երեխու կյանքը, պարզ ա, գնանք առաջ, մի քիչ ջուր կլցնես, առաջ ջան, հիմա, սակայն դու կարող ես հաջողվել, այնտեղ մենք կարդում ենք, որ կարողա դու ձախողվել ես, ուրմա մի անկեղծ ձեռքեր բարձրացնենք, մեր միջից, ով ընտանիքում զավակների հարցով չի ձախողվել, թող ձեռք բարձրացնի, հա, հա՞, հենց հարց ես տալու, ո՞նք բարձրացնի, ո՞նք զավակ, այո, չէ, չէ, հա, ծավակների դեմ կարող ա մենք ազնիմ ենք, այն է, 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 այն է
ցավալիա, բայց փաստը օրինակ Աբրահամին, իս Աբրահամը չգիտեմ 2 տարի մտել է գլուխս ու ասի բա խեղճ գլու 2 տարի իսկ անկարճ պատմություն դու չես կարողանում դեղտերին անալիզ անես դու պետք է գնաս այդ մեծ աստրոնոմը կամ մեզ ասես ինքան կատարի աճի ապրել է եկել այս օրը մկանցակը փողով կառնեմ դուք համարես չեմ ունենա ի՞նչ հաբանը Աստված ասում է մինչև հավատի հայր կոչել է, էլի ինչի Աբրահամին հավատի հայր կոչում, որովհետև ասում է ես Աբրահամի մեջ տեսա մարդ, ով իմ պատվիրանները կփոխանցի սերունդներին։ Եվ էսի ասում է կանխակ տես Աստված, ամենագետ Աստված, ամեն բան քննողը չէ, մենք կարող ենք շփոթվել։ Մենքը տեսնում, մենքը չենք տեսնում, ներկան տեսնում, ապագան չենք տեսնում, ապագան տեսնում, անցյալից բաներ չունենք, բայց այս բոլոր բովանդակ տեսնող Աստվածը իր համար ասում է սերունդներին կփոխանցի։ Մենք պիտի խոստովանենք, որ մենք մեր սերունդները լուրջ գնահատող, չգնահատականով չենք գնահատել, եւ գինը չհասկանալով ենք մոտեցել մեր սավակներին, անկեղծ։ Մի քանի օր առաջ մեր հավատացյալներից մեկի երեխու հետ եմ խոսում, ասում եմ, ո՞նց է չեկար քույրերի համաշխարհային օրվա հավաքում, սենց մինչև դուրս եկա այս են, ասի դու քո ասածին հավատում ես, հա, տենց էր, ասի ես էլ քո կյանքից ուրիշ բաներ ասեմ։ Բան մնացա ծորված Աստված պաշտությունը քանի հոգեկանությունը։ Իսօր սուր գիրքը կարդալը, իսօր Աստծո հետ աղոթելը, քո համար հարուր երրորդական կանոնը։ Ասի լավ իշ ինչ եմ ասում, մի օր, դու պետի Աստծոն աղաղակես, բայց ինքիս պար չի լսելու քեզ։ Մենք ոչ մեկս չմտածենք, թե Աստված կարոտ ա մեր փշրանքներին։ Մենք պիտի մտածենք ներողամիտ Աստվածը, ողորմած Աստվածը, բայց իր խոսքից չդարձող Աստվածը, ու այս խոսքում գրվածը ես իմ փառքը ուրիշին չեմ տա։ Եվ ոչ մեկս չմտածեմ, կարող է իմ երեխուն խաթեր անի։ Աստված իր արդարությունը ոչ մեկիս խաթեր չի։ Համաձայն է։ Տնից գին ա վճարել։ Հա, ունենք իր, եւ այն օրն էլ մեկի հետ խոսելուց ասում եմ, մենք են շուտ ասելուկի նման կրկնում ենք, Աստված այնպես սիրեց աշխարհը, մինչև իսկ իր միածին որդին տվեց, շարունակությունը բա ինչ ա գրած, որպիսի ամեն հավատացող հրկվի, հա, հավատացող, չի տվել ու զորովից այդ պարանը փաթաթի սաղի դզի, հավատով մոտեցավ քոննը, հավատով չմոտեցավ, դու Աստծո հետ հարաբերության ոչ մի մասնիկ էլ չունես։ Եվ մեր զավակներին յուրաքանչյուրս ինչ չափով ենք կրթում Աստծո հետ անձնական հարաբերության մեջ ձևը, չափը, որակը պահելու։ Պիտի ընդամենը մի կարճ խոսք ասենք մեր հայրից։ Հա, գնանք առաջ, սակայն դու կարող ես հաջողել, շատ լավ երնագիրը, նախորդ գլուխները կարդալուց հետո դու դեմ ու դեմ հանդիպել ես քո կյանքի սխալներին, գիտակցել ես, որ չես եղել այնպիսի հայր, որին Աստված փնտրում է և ում կարիքը չափազանց շատ է զգում քո ընտանիքը, ուրիշները չի, քո ընտանիքը։ Ժամանակն է, որ դու որոշում կայացնես, մեջքով կանխնիր քո ձախողումներին ու քեզ հանձնիր Աստծուն հոր ծառայության համար, եթե պատրաստ ես անելու, ահա 4 քայլեր, որ պետք է կատարես։ Քայլ առաջին, գրավիր քո տեղը որպես ընտանիքի գլուխ, սրա համար որոշում և նվիրում է անհրաժեշտ։
դու կարող ես նման մի աղոթք անել։ Տեր, ես գիտակցում եմ, որ ես, որպես իմ ընտանիքի գլուխ, պատասխանատու եմ քեզ։ Իմ կարիքի որոշումով, իմ կամքի որոշումով, այժմ ընդունում եմ իմ համապատասխան դերն ու պատասխանատվությունը։ Այս առաջադրանքների համար ես ինձ քեզ եմ հանձնում։ Այս նվիրումը կատարելու պես Աստված կսկսի քեզ օժտել այն իշխանության, որն անհրաժեշտ է հորը իր ընտանիքի գլուխը լինելու համար։ Սա ի գործ դրված մի սկզբունք է, որի մասին խոսվում է ամբողջ Սուրբ գրքում։ Աստված երբեք պատասխանատվություն չի տալիս առանց իշխանության, և նա երբեք իշխանություն չի տալիս առանց պատասխանատվության։ Այստեղ մի դեպք հիշեցի պատմեմ, մի քանի օր առաջ մեր հավատացյալներից մեկը մոտենում, ասում է՝ մի զրույցի բովանդակություն ուզում եմ ճշտել։ Մի քույր ասել է՝ արի ասենք, թե ասել է՝ ես ու իմ ընտանիքը Եհովային ենք պաշտում, Աստծուն, զորած Աստծուն ենք պաշտում։ Ասում է՝ բայց ես իմ ընտանիքի հետ չեմ պաշտում, բա ի՞նչ ասեմ։ Ես մի քույրը որ ասել է՝ ինքը դեց է։ Ես գիտեմ, ես գիտեմ, երբեմն մեզ թվում է, որ ինչ-որ բաներ իրար դեմ փչում են, մենք Աստծո դեմ ենք, կփչենք ու կլինի, որը դեց է, բայց դեց չեն։ Ես ինչի ասեցի այս աղոթքը, մենք խոսքերով չկրկնենք, մենք սրտի ամբողջ ձգտումով կրկնենք, որ ես չեմ կարողացել իմ դերը պահել, հիմա ուզում եմ, արի, ուշտեմ ինձ, ու Աստված կտա։ Բայց երբեմն մենք այդ խոսքերը ասում ենք ասած լինելու համար, բայց երբ գալիս է, որ գործնականում պիտի անենք, Աստված ջան, հո ես չասի, որ ու մեր գնամ, մի բան անեմ։ Հիշում եք հայկական մի անեկդոտ։ Հերը հիվանդ, անհար, հիվանդանոցում պարկացավ, տղան դա ձերքով գնում է մոտը։ Ինչ անի, ինչ չանի, հորը զբաղացնի, հայրիկ, ես կուտես, են կուտես, հետո սենց հան, հայրիկ, մի կոկող տանց որերներ, կուտեիր, հա, ասմա, բալա, ուրա, ասմա, դեն ապրի մերի, ասում, հայրիկ։ Հիմա մենք երբեմն այս մեր խոսքերով կարծես օրինակի համար են ասում Աստծուն։ Իսկ Աստված ավելի է զայրանում մեր այս անլուրջ, անխոհեմ, անմտածված խոսքերի համար, որովհետև ինքը արդեն հավատացյալներից մի գեղեցիկ հրատապվել, միշտ ձեր խոսքը ոնցորդ է աղով համովացած լինում։ Եթե մենք մարդկանց իրար հետ հաղորդակցվելուց պիտի այդքան համով զրույց ունենանք, մենք իրավունք ունենք Աստծո ներկայության մեջ մտնելու և ինչ որ լեզուներիցս դուրս պրծնի ասենք, երբեք, որովհետև Հիսուսը իր խրատներից մեկում մեզ պատվիրում է, դատարկ խոսքերին համար է մեզ պատասխան տալու։ Հիսուսի ծառայության ընթացքում մի անգամ մի հռոմեացի հարյուրապետ պարգամաբերներ ուղարկեց, խնդրելով Հիսուսին գալ ու բժշկել իր ծառային, ով մահամերձ էր։ Ի պատասխան Հիսուսի պարգամաբերների հետ ճանապարհվեց դեպի հարյուրապետի տուն։ Ի պատասխան Հիսուսը պատգամաբերների հետ ճանապարհվեց դեպի հարյուրապետի տուն։ Սակայն, մինչ նա կհասներ այնտեղ, հարյուրապետը բարեկամներ ուղարկեց նրա մոտ ասելու. Տեր, ավետարանից մեջ բերում նա, Ուկասի 7-ի 6-ից 8-ը։ Տեր, նեղություն մի քաշի, որովհետև արշանի չէ, որ իմ հարկի տակ մտնես։ Դրա համար ինքս ինձ էլ քեզ մոտ գալու արժանի չհամարեցի, այլ խոսք ասա,
ու ծառասկը բժշկվի, որովհետև ես էլ իշխանության տակ դրված մարդ եմ եւ իմ ձեռքի տակ զինվորներ ունեմ, սրան ասում եմ գնա ու գնում է, մյուսին արի եւ գալիս է, իմ ծառային այս բանը արա եւ ամեն։ Այս հռոմեացի հարյուրապետը հասկանում էր, որ Հիսուսի իշխանությունը հոգևոր ոլորտում համարժեք է իր իշխանությանը զինվորական ոլորտում։ Ցանկացած ոլորտում իշխանություն ունենալու հիմնական պարտադիր պայմանը նա ամփոփեց մի հակիրճ արտահայտությամբ՝ իշխանության տակ դրված լինել։ Իշխանությունը միշտ փոխանցվում է մի որևէ ավելի բարձր իշխանությունից։ Իր երկրային ծառայության ավարտին այստեղ են կանգ առնենք մի բան ասենք։ Օրինակ, այս ընտրություններով ինչի են իշխանավորներ ընտրվում։ Այս աշխարհային երկրի մեջ տեսեք թագավորը ինչի շարանգաբար փոխանցվում էր, չէ՞։ Հիմա նախագահ են ընտրում, ո՞վ է ընտրում։ Ժողովուրդը։ Այս ժողովուրդը մի բան արժի ընտրում, թե ի՞նչ։ Գիտեք ինչի մեր մեջ չի ստացվում այդ հիմքերը, մինչև այստեղի մեր մտածողությունը չշտկվի, գործնական մեր կատարած քայլերը շիտակ չեն կարող լինել։ Մենք ո՞նց ենք մեր առօրյան կազմակերպում, ո՞նց որ այստեղ ենք լցրել։ Մենք ո՞նց ենք մեր միջավայրը դասավորում, ո՞նց որ այստեղ ա։ Օրինակ, ձեզ մի բան ասեմ, իր կյանքը կոկիկացրած մարդը կարող ա փողոցով էլ անցնի, ինքը փողոցում ընկած բանը շտկի, կոտրածը վերցնի, մի կողմ դնի, ինչի՞, ինքը իրան։ Իսկ մարդ էլ կա, ինքը կկողքի կանցնի։ Ես հեշ չեմ մոռանում տարիներ առաջ, որ մեր երեխաները շատ փոքր էին, այդ կուլտուրայի փողոցը, որ կա պալատի, ուրեմն բերել էին լրիվ լամպերը փոխել էին, ինքը սիրում էր այդ փողոցը, թելիկը ծառեր կան, ազատ մայթեր, այդ լույսերն էլ որ կա, երեխեքի հետ ինձ հեշտ էր։ Ասինքան մարդիսի շլավ ա, երկրորդ օրը դուրս եկանք, կարելի ասել էր կսից մեկը կոտրված էր։ Ինչ ա մեր վերնահարկում այդ ավերն է, դրա համար մեզ ձեռք չի տալիս չեմ անում։ Օրինակ ինչ եմ անել, կան մեզ պարևոտ մոռանում է սենց այդ ոտքի փողոցը, չէ։ Ինչ գեղեցիկ սիրում բան, ինչ ջարդած, ինչ ջարդած։ Սենց արցանը շտերը շուտ տալել։ Այո, արձանը հայրեն եկել էին տարբեր երկրներից, բայց թանկ բան են գիտես, թե ինչ թանկ բան է, ասենք ծերի նվիրելի քաղաքին, չէ, բայց այդ արձանը ինքնին թանկ վաճառք է, այսօր միլիոնավոր դոլարներ են վաճառում, ուրեմն ձեր ձեռքի տակ դրված խոսեցինք թանկությունից, մի բան էլ հիշեցի, ասեմ ու անցնեմ առաջ, այս Պիեր Կյուրին Մարի Կյուրիի հետ կարողանում են հայտնաբերել վերել այդ ռադիոակտիվ էլեմենտը, բայց հետո չգիտեն դրա անունը ինչ ա, հա, ինչ անվանեն, ոնց կլինի, ինչի մեջ կարելի ա կիրառել, ինչ արդյունք կտա, հետո տեսնում են, որ սա, եթե մարդը հիպարին օգտագործի, իր էության մեջ մեծ էներգիա պարունակող բանը, վերջապես սրանց հաջողվում ա մի գրամ բան, ռադիում առանցնացնեն, եւ այդ էլ ոնց, այդ հանքա նյութը մշակելով, եսիմ ինչով մի տարիներ, 5 տարի աշխատում են, հիմա երբ գալիս ա առաջին համաշխարհային պատերազմը, այս Պիեր Կյուրին արդեն մեռած ա, կինը կա, ու այդ ռադիում է իրան սեփականությունը, ու մի օր էլ ամուսինների մեջ այս զրույցն անցնում, այս Պիերը Մարիին ասում ա, դու գիտես, որ եթե սա մեր անձնական սեփականությունն ա,
Սա մենք վաճառենք, լավ հարուստ մարդիկ են։ Վաճառենք, թե չէ։ Ուսեց երկուսը քարացած իրար են նայում, որովհետև ամուսինը ինքան փողերից, ինքան մեդալներից, ինքան անուններից հրաժարվել։ Պես կաշկրիկը չի կարում հավատա, որ այդ ամեն ինչից հրաժարվածը հակործեք են հստել փողից ախոսում։ Ուրս ուսեն չվարած, ասում է, բայց մենք կարանք վաճառենք։ Ու գտնում են, որ իրանք ու վիճակի չեն էլի անձնական սեփականություն, որպես վաճառելու, ֆինանս ձեռք բերելու դրա փոխարեն, վերջ իսկ ինը հետո նվիրում է պետությանը, այս թանկ արշող բանը։ Բայց եկել է գելա ինքը հասկությամբ լեհա, Լեհաստանը ազատագրվել է, ուզում են Լեհաստանում են մի լաբորատորիա հիմնեն, այս քիմիական, ֆիզիկական երևույթների արշեքները օգտագործեն, արդյունաբերություն, բժշկություն, տարբեր բաներ զարգանան, բայց էլ ռադիո չկա։ Լավ իրել է։ Ինչա, եւ ի՞նչ նա հետաքրքիր, ես որ ասեցի մի բան եմ հիշեցի, ես համաշխարհային պատերազմում ինքը ուզում է մի պահ գնա Լեհաստան, իր հայրենիքը կազատագրվի ռուսական դծից, բայց հետո մտածում է, ի՞նչ չէ, որ ես էլ ամուսնու հայրենիքն եմ, ես էլ պատերազմի մեջ ո՞ս կողի գնա։ Եվ տանում է, որպես կին համարյա զարդ չի ունեցել ու մի օր ամուսինը մի տեղ նկատել է, որ որպես կնոջ ես խեղճին մի շղթա, մի թևնոց, մի բան չի արել, որ որպես կին էդ էլ ինչ-որ բան կրի։ Եվ երևի ինչ-որ նվեր են ստանում, ինչ մի երկու կտոր ոսկի են ունենում իրենց այդ մրցանակայի, Նոբելյան բան մրցանակների, մեդալների հետ, իսկ կինը տանում այդ լրիվը հանձնում է պետական հովանավորչությանը, որ պատերազմը երկրում, ոնց պետությանը թողես Իսահյունի մեջ։ Մենք նա կես մեդալները չեն վերցնում, այլ մարդասում են, ես չէ, սրանք ծուլենք ինչ ոսկի պտի դուսկա, որ ես ոնց որ հուշարձան էլի, չեն ձերդ տալիս։ Եվ ես կինը Լեհաստանում, որ արդեն պիտի այդ ինստիտուտը հիմնավորվի, չունի այդ իր թանկարժեք ռադիոնը։ Եվ ինչ է կարծում, ինչ անում։ Մեդալներ լինում ռադիոնը։ Մի անգամ էլ ինքը որելի, որ տարբեր գիտության ասպարեզներում ռադիոն բանացնի, ամերիկացիք սրան մի այց են կազմակերպում, Ամերիկայի պրեզիդենտը ինքն է մի գրամ ռադիոն նվեր տալիս, բերում է այդ իր լաբորատորիայում, բանացնում է գիտության, հա։ Հիմա երկրորդ անգամ, որ այս բարերար կնոջը, որ կազմակերպել իրեն, տարել էր այդ բոլոր հանդիպումները, ասում են խաղ հիմա էլ Լեհաստանի համար ասես մի բան, ու ես կինը դիտեք ինչ անում, հանգանակություն անում։ Իս անգամ է, հա, մի գրամ առնում են, տալիս են, որ Լեհաստան է իր արդյունաբերությունը զարգացնի, ես ինչի եմ պատմում։ Երբեմն, որ նայում ես մարդի ժամանակավոր կյանքի, ես երկրավոր, ես անցողիկ բաների համար ինչ են անում, բահավի տենականի համար, մեր հարազատ երեխաների համար, չարժի, որ մենք էլ ինչ-որ դներ վճարեն, հմ, արժի։ Գնանք առաջ, ուրեմն իշխանության հետ եկայել փողեր հավաքին, տեղավորացրինք, իր երկրային ծառայության ավարտին Հիսուսն ասաց իր աշակերտներին. երկնքում ու երկրից վրա ամբողջ իշխանությունը ինձ տրվեց. Հիշում եք ես երբ ասաց ամբողջ առաջ. Այո, որ իր աշակերտներին որ լեռը հրավիրեց, Գալիլեային լեռը, ու ասեց, դուք վստահեք ինձ, ինչի՞, ամեն իշխանություն, երկնքում ու երկրի վրա, ինչա, ինձ ազդված, մենք շատ մեծ թագավորի հետ գործ ունենք, քան իրականում կարողանում ենք պատկերացնել, ով է այդ մեր թագավորը։
Երբ եմ ներեխեքը գալիս են, մեզնից ինչ են ուզում։ Ո՞վ է կրպանում։ Հա, հիտոտը կրված։ Երբ եմ ճիշտ ներուզացն էլ Հիսուսի դրանումանը։ Առաջի կորընթացիների 11:3-ում Պողոսը նկարագրում է, թե ինչպես է իշխանության այս շղթան նվազում դեպի երկրի վրա գտնվող ամեն ընտանիք, ո՞ր շղթան, Հիսուսի եկող մարդուն հասնող շղթան։ Կամենում եմ, որ դուք իմանաք, թե ամեն մարդու գլուխը Քրիստոսն է, կնոջ գլուխը ամուսինը, Քրիստոսի գլուխը Աստված, սա կարելի է ներկայացնել հետևյալ կերպ։ Այ տեսեք։ Վերևում Հայր Աստված, Հայր Աստծո կապը Քրիստոսի հետ, Քրիստոսի կապը ամուսնու հետ, ամուսնու կապը կնոջի։ Առաջի Կորինթացից 11:3-ը։ Հետևաբար, քո իշխանությունը որպես ամուսին և հայր ծախված է Քրիստոսին ենթակա լինելուց։ Եթե ճշմարտապես հնազանդ ես նրան, որպես քո գլուխ, երբ նաև ողջ իշխանությունը քո միջոցով կհոսի քո ընտանիքի մեջ, և դու արդյունավետ կերպով կգործես որպես ընտանիքի գլուխ։ Մյուս կողմից, եթե ենթակա չես Քրիստոսին, կարող ես բավական շատ մարդկային ջանքեր գործադրել, կարող ես զբաղվել և ոտքդ գետնով խփել, կարող ես զայրանալ և նույնիսկ կատաղել, բայց և այնպես քեզ դեռևս մի բան կպակասի, Աստծուց տրված իսկական իշխանությունը, միակ բանը, որ կարող է քեզ արդյունավետ դարձնել որպես քո ընտանիքի գլուխ։ Լավ է նկարագրված։ Երկրորդ, Աստծուն վստահիր քեզ անհրաժեշտ շնորհի համար։ Հայր լինելը Աստծուց տրված կոչում է և նույնքան նուրբ է, որքան ավետարանիչ կամ հովիվ լինելը։ Եթե Աստված կանչեր քեզ այդ ծառայություններից որևէ մեկում, ապա միայն քո կարողությանը չէիր հուսա։ Դու կփնտրեիր Աստծուն անհատուկ շնորհի համար, որն անհրաժեշտ է հաջողվելու համար։ Նույն կերպ էլ հետևաբար, Աստծուն հուսա այս շնորհի համար, որ անհրաժեշտ է հաջողակ հայր լինելու համար։ Ներքևում բերված Եբրայեցիների 4:16-ը քեզ քաջալերելու համար է։ Ուրեմն շնորհի աթոռին համարձակությամբ մոտենանք, որ ողորմություն ընդունենք և շնոր գտնենք պատշաճ ժամանակին մեզ օգնելու։ Գիտակցեք, որ Հիսուսի միջոցով ուղիղ մուտք ունեք դեպի Աստծո աթոռը, ով տիրում է ողջ եզերքի վրա, և ամեն իրավիճակում և ամեն անձնավորության իր վերահսկողության տակ է պահում։ Նաև ուշադրություն դարձրեք, որ դա շնորհի աթոռ է, որից Աստծո ձրի անպատճառ հաճությունը տարածվում է նրանց վրա, ովքեր խաչի վրա կատարած Հիսուսի զոհի միջոցով են մոտենում։ Դու հրավիրված ես համարձակությամբ մոտենալու, այլ ոչ թե տարակուսանքով ու երկմտանքով։ Դու ոչ թե քծնող աղաչող ես, այլ քո Հայր Աստծո զավակն ես։ Ուրեմն, նա ամեն ժամանակ ընդունում է իր ներկայության մեջ։ Երբ գալիս եք այս հիմքի վրա, Աստված երկու բան է առաջարկում, շնոր և ողորմություն։ Սրանցից և ոչ մեկը հնարավոր չէ վաստակել, սրան կարելի է ստանալ Աստծուց որպես ծրի պարգևներ։ Ողորմություն
անցյալի համար։ Ողորմությունը հոգում է անցյալի համար։ Այն ծածկում է ամեն սխալ ու ձախողում, որը քեզ ծդում է թերարժեք զգալ։ Հենց որ խոստովանում ու ապաշխարում ես քո գործած բոլոր մեղքերից, դրանք այլևս քո դեմ չեն պահվում։ Քո հիշողությունը կարող է դեռևս հետապնդել անցյալի տեսարաններով, հետապնդվել անցյալի տեսարաններով, որոնք չափազանց վառ կերպով կարող ես հիշել, հիշել պահեր, երբ վարվեցիր կամ արձագանքեցիր հորը ոչ հարիր կերպով։ Սակայն, երբ ապաշխարում ու խոստովանում ես այս մեղքերը, ավետարանի հիանալի պատգամն այն է, որ Աստված այլևս չի հիշում դրանք։ Սավար ու գեղեցիկ կերպով նկարագրված է Միկիա 7:18-19. Ո՞վ է Աստված քեզ նման, անօրենություն վեր առնող և իր ժառանգության մնացորդին մեղքից ազատնա, մեղքից անցնող, որ չի պահում իր բարկությունը հավիտյան, որովհետև նա ողորմություն սիրող է։ Նա դարձյալ մեզ պիտի ողորմի, նա պիտի ոտնահարի մեր անօրենությունները ու մեր բոլոր մեղքերը դու կգցես ծովի խորքերը։ Երբ կատարում ես Աստծո պայմանները, նա քո մեղքերը ներում է իր մոռացության օվկիանոսի մեջ, քորիթեն բուն ավելացնում է։ Իսկ եթե Աստված մեր մեղքերը ներում է, նետում է օվկիանոսի մեջ, նա մի ցուցանակ է դնում, որսը արգելվում է։ Եթե ամենակարող Աստվածը մոռացել է քո մեղքը, ինչու ես դու փորձում հիշել դրանք։ Ձեզ մի նուրբ բան հարցնեմ։ Կարո՞ղ ա պատահի դուք ընդհանուրներում խնդրեք առանց մասնավոր շատ ցցուն ձեր արարքը հիշատակելու և ներվեք։ Ինչու՞։ Սուրբ ոգին մեզի հիշացնի, որ հատուկ մեր անդրանք։ Այո, ես չեմ հավատում այն ներումներին, որ ես չեմ գիտակցում իմ մեղքի խորությունը, վերացական ասում եմ ների, ու ներում եմ, չեմ հավատում։ Դրա ապացույցը, որ ներվել ես, եվ որ մասնավոր բաները հիշացնեմ, դու անկեզ մետ այս կալիցույցը, Սատիր չկրում միրավոր դիրկը։ Բա ինչի աչույս տարիս, ստել էի գրվածա որ շնարկել հիմա։ Չէ, ուրիշ բան եմ ասին։ Եվ որ դու ընդհանուր ներողություն ես խնդրե, հետո մասնավոր Աստված քեզ բաները հիշացնում դու էլի մեղա ես կարի, ցույցա տալի, որ այդ ընդհանուր մեղատկանը լուրջ է եղել։ Իսկ եթե մեղա չես գալիս, ցույցա տալի, որ կերծավոր է եղել, մակերեսային է եղել։ Եվ մեր մեղաների լուրջ, անկեղծ կամ կեղծավոր լինելը մենք որտեղից կիմանանք, դրա համար Սուրբ Գիրքը մեզ խորհուրդ է տալիս, Աստվածային խորհուրդն ասա Սուրբ Գրքի միջոցով, ամեն օր Սուրբ Գիրք կարդանք։ Հիշում եք, ամբողջ Աստվածաշնչի ընթացքում շատ հաճախ օրենքի մարգարեության գրքերը մոռացության էին մատնվում, չէ՞, անգամ մոռանում էին, ուր են դրել, որտեղից կարելի է գտնել, այո, հետո որ գտնում էին վերականգնում ընթերցանությունը, նոր ժողովրդի մեջ զղջման հոգի էր առաջ գալիս, դրա համար մենք մեղքից խոսելուց բարի լինենք, մեղքը շատ մանժունքային նուր բազմերանքներով մարդկանց մատուցենք և սովորեցնենք վերացական մեղաներով չեմ ներվի։ Անկեղծ ասեմ, ես երբեմն քրիստոնյաների բերանից լսում եմ հայտարարություններ, որոնք սիրտս ցավեցնում։ Ես հեշտ չեմ մոռանա մեր մոտ հաճախող կանանցից մեկին ասեցի, կյանքը տավետարանում չեն տեսնում,
Գիտեք ինչ պատասխանեց։ Ես ոչ կան եկել եմ։ Հիսուսը թող փոխի։ Շատ ոչ ավետարանական պատկան։ Հիսուսը ոչ մեկից փոխարեն չի գա մեր կյանքը փոխելու։ Հիսուսը ինչ պետք է արել ամեզ համար, ու մեզ տեսեք մի քիչ առաջ կարդացինք։ Երկնքում, թե երկրի վրա, ամեն իշխանությունից տրված է։ Այսինքն ես կտեսնեմ լիարժեք սատանայի գերության մեջ, էլի չհուսահատվեմ, ես ավատարար ունեմ Քրիստոսը, ամենալավ օրինակը, գերեզմանոցում թափարող գերգեսացի դիվահարը։ Ես ո դրանից էլ վատ վիճակի մեջ չեմ, հա՞, ոչ խելքներ գլխին, ոչ կողքերը մարդիկ կային, մարդկորեն, էլ հույս չկար, բայց ինչ եղավ, Հիսուսի ձեռը կպնելուց հետո, լիակատար բժշկություն, լիակատար վերականգնում, լիակատար նոր կյանք, այս Հիսուսն է, որ այսօր ուզում է, մենք մեր ձեռքերը հոժարական հանձնենք իր ձեռքին։ Եվ վերացական, ասել եմ մեղկերս ների լավ ես արել, ու մեզ ասել, հեչ մտացել ես, դե միտ կանգնողը արարիչ Աստվածը դա։ Էդ դու հայտարարել ես, հա, ոնց էլ ես Աստվածը ռիսկը արել է հիշի։ Շատ զգուշ պիտի լինել, շատ, և այս զգուշությունը պիտի փոխանցենք մեր զավակների, ամբարտավան ու հպարտ, կործանարար ճամփեքով չգնան, այլ շատ խոնար ապրեն իրենց Աստծո առաջ։ Շնոր ապագայի համար։ Երբ քո անցյալի հետ ամեն ինչ լուծված է, դու կարող ես նայել ապագային այն շնորի համար, որի կարիքը ունես քո հայր կոչման համար։ Շնորն է, ինչպես ողորմությունը, հնարավոր չէ վաստակել, այն կարելի է միայն հավատող ընդունել։ Շնորը սահմանվում է որպես Աստծո ձրի, անպատճառ հաճությունը անարժանների ու վատին արժանիների հանդեպ։ Հասկացաք ինչա, հաճությունը անարժանների ու վատին արժանացողների, վատին արժանիների համար։ Հիսուս Քրիստոսի միջոցով Աստծո հետ քո փոխհարաբերության շնորհիվ Աստված քեզ հաճությամբ է նայում։ Դու հաճելի ես նրան, նա քեզ համար լավագույնն է ցանկանում։ Նա փափագում է, որ դու հաջողվես ամեն իրավիճակում, մասնավորապես, որպես հայր։ Պողոս առաքյալը սարսափելի փորձություններ ու նեղություններ կրեց։ Մի պահ եկավ, որ նա Աստծուն աղաղակեց, որ հեռացնի իրեն։ Իրենից։ Սակայն Աստծո պատասխանը հետևյալն էր. «Քեզ իմ շնորը բավական է»։ Երկրորդ Կորինթացից 12:9. «Այն քեզ համար նույնպես բավական է»։ Հավանաբար դու ստիպված չես լինի անցնել այն ամենով, ինչի միջով Պողոսն անցավ, սակայն անկախ քո իրավիճակից ու փորձառությունից, Պողոսին ուղված Աստծո պատգամը այսօր էլ ճշմարիտ է. «Քեզ իմ շնորը բավական է»։ Շնորը մեզ բարձրացնում է մեր սեփական կարողություններից վեր։ Երբ արդեն սպառել ենք մեր ունեցած պաշարները, կարող ենք Աստծուն դարձնել մեր հայացքը նրա շնորի համար, նրա գերբնական կարողության համար։ Շնորը սկսվում է այն պահին, երբ մեր սեփական կարողությունը սպառվում է։ Սա վերաբերում է քեզ որպես հայր։ Ժամանակներ կլինեն, երբ քեզ կթվա, թե համապատասխան չես քո պարտավորություններին։ Այդ ժամանակ է, որ պետք է բռնես Աստծո շնորը, նրա առաջ անկեղծորեն ընդունիր,
որ սպառել ես քո սեփական պաշարները եւ ասա. Տեր, ես քեզնից եմ կախված լինելու եւ անելու այն, որն այևս այլ կերպ անհնար է ինձ համար. Այնուհետև Պողոսի տես դու էլ կհասկանաս, որ երբ ավարտվեցին քո պաշարները, դու սկսեցիր բացահայտել, թե ինչ կարող է անել Աստծո շնորը. Այդ ժամանակ առաքյալի պես դու էլ ի վիճակի կլինես ասելու. Երբ տկարանում եմ, այն ժամանակ զորանում եմ. Երկրորդ Կորինթացիս 12:10. Հիշում եք Սարգավակության եպիսկոպոսության ձգտելու համար ասում է լավ է, որ այդ պաշտոններին ձգտում է, բայց դելինի անմեղադրելի, հա՞, դելինի անմեղադրելի, հա՞, եպիսկոպոսը հնազանդ զավակներ մեծացնի, հա՞, էլ ինչ անի, շատ բարի վկայված հատկանիշներ, սովորությունները, բնավորությունները, այո, ավետարանի սկզբունքներին համազոր լինի։ Ցավալինը այն է, որ այդ զավակների մեծացնելու մասը որ գրված է, կարելի է ասել մեր հայ տղամարդկանցից ոչ մեկը չի ընդունում, որ սա հրամայական է Աստծո կողմից։ Կամ մտածում են, որ ես չեմ ուզում եպիսկոպոս կամ սարգավակ դառնամ։ Դրա համար չենք զբաղվում, էլի դից։ Այն դրա բաշխիկները, որ մենակ պաշտորի համար չի դրա։ Այո, այո, Երանի մենք ամեն մեկս հասկանանք, հիշում եք մեր ողորմածի Գարեգին առաջին կաթողիկոսը մի բան էր ասում, ասում էր մայրը ընտանիքի քահանանը։ Ամորդ, ով լսիք ասես Գարեգին առաջին է երևում ասուրքի, քեզ չգիտի, ոչ թե մայրը քահանա։ Երբեմն միայն Սուրբ Գիրք չիմացողներն են նուրբ բաներ գիտակցած, հասկացած, փորձարարած մարդկանց դատավորները կենում։ Եվ Երանի հասկանանք, այո, ինչու չէ, և հայրը և մայրը միշտ ընտանիքում պիտի լինեն քահանա, այն էլ անմեղադրելի քահանա։ Համաձայն եք, օրինակելի քահանա։ Գնանք մյուս վերնագրին։ Ուսումնասիրեք ձեր աշխատանքային բնութագիրը։ Հավանաբար ձեզ հարկավոր է մեկ անգամ ևս կարդալ 8-րդ, 9-րդ, 10-րդ գլուխները։ Որոնք են այդ գլուխները։ Առակած չէ։ Որոնք չէ, այս գրքի։ Որոնք անդրադառնում են հոր պարտականություններին, որպես իր ընտանիքի քահանա, մարգարե և թագավոր։ Ես երրորդն եմ։ Հա, ուսումնասիրեք ձեր աշխատանքը։ Չէ, էսի 4-րդը պիտի լինի։ Երրորդը, չորս, հինգ, հա, հայերը։ Նշեք ձեր հատուկ տկարությունները, այնուհետև աղոթեք ու խնդրեք Աստծուն ցույց տալ, թե ինչպես կարող եք բարելավել, սակայն հիշեք, Աստված ձեր կողմն է, նրան դուր է գալիս, որպես ընտանիքի գլուխ, քո պարտականությունները ընդունելու որոշումը։ Նաև հիշեք, երբ լիովին նրան եք հուսացած, բացահայտում եք, որ նա լիովին հուսալի է։ Բայց հիշենք, որ Աստծուն Աստծուն աղոթենք, ցույց տա ինչը այն կողմերը, որոնք բարելավելու կարիք ունենք։ Ամենակարևորը այսօր, որ մենք նայում ենք, որ մարդիկ դեռ չեն գիտակցում ինչ է հայր։ Եվ հայրերը միշտ իրենց ժամանակին դեռ մնացած ինչ են անցնում, հշրանքներն են տալիս իրենց ապակներին։
համաձայն եք ինձ հետ։ Իսկ Հիսուսին հիշում եք դիվահար աղջկա մոր խնդրանքը, որ մոտեցավ արի աղջկա զբուժին։ Ասում է, լավ է, որ ես երեխեքի հացը հանեմ շեների ընտան։ Հիշում եք։ Ճիշտ էր ասում Հիսուսը։ Հիսուսի բարերի մեջ ոչ մի սուրբ չկա։ Ինքը եկել էր Իսրայելից սկսել և մերժելու դեպքում գնաց ուրիշները։ Ինքը չեկավ Իսրայելին ասել. Ես արդեն ձեր վրա ջղայնացած եմ, ես ձեր որակը գիտեմ, դուք Մովսեսին ինչ հավատարի մեղաք, որ շնորհս տամ ձեզ ինչ կանեք։ Ասեց։ Ինչի՞։ Հանդիմանեց, բայց դա չասեց։ Ասաց, որ Մովսեսին հավատարի ձեր վրա հավատարի։ Տատիս ճեմակ էր, որ ժամանակ անհավատեինք, հենց գնում էինք մի բանը դնում, ասում էր, վայ, Աստված ջան, շունը տրնեմ, ծիծաղում էինք, ասում էինք, այս տատին ինչ ասում, Աստված ջան, շունը տրնեմ, հետո որ կարդացինք Աստծո խոսքը, որ այդ կինը ասում է, բան, շուններ իրա տիրոջ սեղանի փշանքներից է կերակրվում, նոր հասկացանք, որ այդ մարդիկ մեզնից լավ Աստծո խոսքը գիտեին, գոնե իր գիտեին էդի։ Ձեր աշխատանքին հատկացրեք անհրաժեշտ ամբողջ ժամանակը։ Մեր իրական առաջնայնությունների վստահելի չափանիշն է մեր հատկացրած ժամանակը։ Անշուշտ սա մի միջոց է, որով մեր սավակները որոշում են, թե իսկապես ինչ արժեք ունեն իրենք մեզ համար։ Արդի արևմտյան հասարակության մեջ գտնվում ենք հարաճուն նեղությունների մեջ։ Մենք հակված ենք գնահատելու մեր հաջողությունը ըստ այն բանի, թե որքան արագ ենք կատարում տրված առաջադրանքը։ Սակայն դա հաջողությունը չափելու ճշգրիտ տարբերակը չէ, անձնական հափոխ հարաբերությունների մեջ։ Գոնե մեր զավակների հետ փոխհարաբերության մեջ։ Ես կարտացի իրենց աշխատանքի մեջ հաջողակ մի հոր ու մոր պատմություն։ Նրանցից մեկը իրավաբան էր, մյուսը ներգրաված էր բիզնեսի մեջ։ Նրանց նպատակը, ինչպես այսօր շատ այլ ծնողների նպատակը, այն էր, որ իրենց երկու կամ երեք երեխաներին հարաբերականորեն քիչ ժամանակ հատկացնեն, սակայն համոզված լինեն, որ այդ ժամանակը չակերտավոր, որակյալ ժամանակ է։ Այդ կերպ ասած, նրանք ինտենսիվ կերպով կենտրոնանում էին իրենց երեխաների վրա, իրենց հատկացրած այդ չակերտավոր, որակյալ ժամանակի ընթացքում։ Ես հստակ կերպով չհասկացա, թե հատկապես ինչ էին անում իրենց երեխաների հետ այդ չակերտավոր որակյալ ժամանակի ընթացքում։ Սակայն իմ անձնական արձագանքը սա է, որ եթե ես երեխա լինեի, ապա ես չէի բավարարվի այսպես կոչված որակյալ ժամանակի մի չափաբաժնում։ Այն, ինչ ես կցանկանայի, ու հավատում եմ, որ ամեն երեխա էլ դա է ցանկանում, զգալն է, որ իր ծնողները հասանելի են իմ ծնողները հասանելի են ինձ, որ նրանք միշտ իմ կողքին են, երբ ես նրանց կարիքը ունեմ։ Այստեղ էլ մի կանգ առանենք։ Ով կարող է հիշի, որ ունեցել ապահեր, որ իր երեխայի կողքին ա եղել, երբ երեխան իր կարիքը ունի, և իր երեխայի կողքին չի եղել, երբ երեխան իր կարիքը ունի։ Իսկ տոկոսային որն ա շատ եղել։ Այո, մենք աշխարհում ամենաթամ
Աստծո կողմից անգնահատելի հարստությունը շատ մատների արանքում է։ Ակնհայտ է, որ մեզանից նրանք, ովքեր ծնողներ են և հատկապես հայրեր, պետք է ինքներս մեզ հարցնենք, թե ինչպես կզգայինք մեզ, եթե Աստված մեր երկնային հայրը մեզ հատկացներ իր ժամանակի միայն մի չափաբաժինը մեզ հասանելի լինելու համար։ Որքան երախտապարտ եմ ես իմանալով, որ մեր երկնային հայրը այդպիսին չէ, նա միշտ հասանելի է, ցերեկ թե գիշեր։ Նրա խոստումը հետևյալն է. Նրանք դեռ չկանչած, ես կպատասխանեմ, և նրանք դեռ չխոսած, ես կլսեմ, Եսայի 65:24։ Ակնհայտ է, որ մեզանից նրանք, ովքեր հայրեր են, շատ սահմանափակումներ ունեն, դրանցից որոշները զուտ ֆիզիկական են, որոշներն էլ պահանջում են մեր ժամանակը, որը չենք կարող հանդեսել։ Ի վերջո, որոշիչ չէ այն, թե օրական քանի ժամ ենք անցկացնում մեր զավակների հետ, այլ այն, որ նրանք զգան, մենք միշտ հասանելի ենք իրենց, ինչպես նաև, երբ խոսում են, մենք իսկապես լսում ենք այն, ինչ ցանկանում են ասելու։ Կարող ենք արդյոք հավաստիացնել նրանց այն, ինչ Աստված է հավաստիացնում մեզ, նրանք դեռ չխոսած, ես կլսեմ։ Ո՞նց կլինի երեխան դեռ չխոսած, դու լսես։ Կլինի։ Օրինակ ես իմ կյանքում զգաց եմ տեղ տանը, օրինակ ծնողներիս հետ կապված մի բան ուզում է ասել, ասենք ես նաև մեր բան, կթեն է դիմել, ինքս ինչով զարմանում է, ու էլ իր հասկացա, որ ծնողը իր սիրուց էր, եք որ երբ շատ ասիր, նրի բաց արժան, շատ իրա մինան, հետ պարի ինքը շրջահայցորեն է, գիտի ձեզ, հա, մեր մեկ էր էր ասել, այն մեր շո Հա, այո։ Շատ տարիներ առաջ, երբ մեր երեխաներից շատերը դեռ Լիդիայի ու ինձ հետ էին ապրում, Լիդիան իր առաջիկին նաև է, որ մահացել է։ Մենք որպես ընտանիք նստում էինք ճաշկի սեղանի շուրջը և ոչ պաշտոնական կերպով խոսում էինք Աստծո բաների մասին։ Իմ աղջիկներից մեկը, որ 10 տարեկան էր, նստած էր իմ ծնկանը, միանգամից հանկարծակի կերպով, երբ ոչ ոք չէր աղոթել նրա համար, նա սուրբ հոգու գերբնական և ինքնիշխան այցելություն ունեցավ, ու սկսեց տիրոջը փառաբանել, որը հոգին ինքն էր տվել նրան։ Ավելի ուշ հարցրեցի ինքս ինձ, ինչու հատկապես այդ պահին նա բացվեց սուրբ հոգու հանդեպ, ես եզրակացրեցի, դա այն պատճառով էր, որ այդ պահին, մինչ նստած էր իմ ծնկներին, նա լիովին ընդունված ու ապահով էր զգում, սուրբ հոգու հանդեպ ամեն մի պատնեշ քանդված էր նրա համար։ Որպես հայրեր, յուրաքանչյուրս պետք է հարցնենք ինքներս մեզ, արդյոք իմ ընտանիքի մթնոլորտը ընդունվածության և ապահովության մթնոլորտ է։ Քո տան մեջ նման մթնոլորտ ստեղծելու համար քեզանից կպահանջվի ավելին, քան որակյալ ժամանակը չապերտավոր։ Հակիրճ ժամանակահատվածները, ինչպես նաև այն կարող է քեզանից որոշ զոհ պահանջել, գուցե ժամանակավորապես ստիպված լինես դադարեցնել գոնե ինչ-որ սիրելի զբաղմունք կամ սպորտով զբաղվելը, սակայն երբ անես այդ, քո զավակի հետ կհարաբերվես անխոս լեզվով, այդ անելով դուք ասես, ահա թե որքան կարևոր եմ համարում քեզ։ Ցավալի է, բայց փաստ է։
Այսօր մեր ծավակները կարող ուրիշների հետ հարցելու մեծ հաճույքը, մեծ պահանջը զգան, բայց մենք չենք կարողանում, առեզով պիտի խոստովանենք, որ մենք դառնանք մեր ծավակների ամենալավ խորհրդատուն, ամենալավ ընկերը, ամենալավ բարեկամը, ամենալավ եկեղեցու ամպան։ Համաձայն է։ Եվ չկան վատ երեխաներ, կան անհետևողական մեծեր։ Ու մեզ թվում այնչա, որ ընտանիքում մի քիչ թող ես տեսնեն, մի քիչ են լսեն, մի քիչ ես հարաբերությունը, դրանք իրենց մեջ կերտայում են մարդկային արշանիքներ, որոնք հետո կարող ալրիվ ու տիրապետության տակ անցնեն մեր հավիտենական շնորհը։ Այն։ Եվ գիտեք այսօր ցավալին ինչա, մենք մի լուրջ բաներ պիտի խոստովանենք, մենք տղա կամ աղջիկ ենք ամուսնացնում, կամ հարս են բերում, կամ թեսա ունենում, մտածելով դրանքով են որ։ Այո, մենք հեշտ չենք մտածում, որ այս երիտասարդուկին նպաստենք ենպես, որ տղամարդը իր դերը հասկանա, կինը իր դերը հասկանա ու դառնան աստծո ուզած ընտանիքը, որտեղ ավերածություններ չլինեն։ Համաձայն է։ Դրա համար Սուրբ Գիրքը մեզ խորհուրդ է տալիս. Ծերեր դուք խրապ տվող եղեք երիտասարդներին, պառավներ, որ այս խոսքերից շատերը կուշտ են լինում, լավ մենք կփոխենք, տարեց կանայք, այսօր տարեցքին էլ չկա, մեկը 70 տարեկան մեռնում է, ասում է, դեռ կարար ապրես, հա, դե թող ապրեր, ով ծորովից սպանեց, հա, երբ պիտի մեռներ, հա, երբ, գիտեք, մի ցավալի բան պիտի ասեմ, բայց երևի եթե կուզեք հոժարացեք ինձ, բայց չհոժարանալու դեպքում պիտի բացատրեք, չկան խելացի պառավներ, որովհետև չկան խելացի ծերեր, անգլուխ ծիրավորն են կանայք, համաձայն եք։ Սանձը թողած է։ Ում ուզեն գնում են, ինչ ուզեն անում են, ոնց ուզեն անում են, որ իրավունքով։ Չեմաք հետարքիր բան ասիլ, մեր գյուղը մտենց տարեց կանայիք, պառավներ, պապիկներ կային, դե տարիքային տարբերություն ունենցան, որ արդեն այս կինը պառավը դարել, այդեն ժիրը։ Բայց ամուսիններ արդեն բիձա, չալիկով, հազիվ լսում, բար այսի մարդն թողում ինքը դրը գյուղ այս ծերի, ծենցերը գործով է ծերի, ծենցերը, վերջը, այդ էլ կայլի, բայց իրականության մեջ այդ է, ինքը ոնց։ Գիտեք ինչ իր Լևոն ջան է, բիձենել, հազիվ պայտով, դեսով, տենով, խմեք եվ արը, խերջի սուր էր գրուխը կնոչը օգներ հո հիմակին իրան կնայք։ Հա, հետո մտացել է, այդ կնոչը բերիլ է, թով այդ ինչ ուզում անի էլ էլ անում։ Հա, ես որ նրա բոտ էր հելը պինդ է, ապրես, ասմամ անեքով ամեր գյոր բերիտում կզարը։ Ինչ ասէ, ամլտեմ, հա, վիորետում։ Ասմենք դեմիտը տնետում շատ ամանգարիս, ասմամ չի կարող պատահի, որտենց իրներ մի օրեն մեր տում կզարը։ Է, մենք մեր անգնասվեդինների վրա պատմելով բանց։ Իրականացը։ Իսօր հայ Նասրեդիններն ապահաստ։ Եմ դեմանք, որ ես
Հավուս շատ եկյատ ասես մարդել էլի, առատ մեր բանը շատ էր պատում, ոտենց ոսոր դեղոր պապ տեսին է բիրան, մտարդում է լորիս պապերը տենցին է, երեխ այի հիշվում, մեզ մեկ մեկ հանցանը պապեր ուտտեն մեն, մեզ Առաջ այդպես չէ, ասում եմ, որ ծերը ուրեմն իմաստուն է, բան, ծերությունը իմաստության բանը եղել։ Իսրայելն էլ չէ ունեցել այդ ծերերը ամենից էր։ Այդ ծերակույտը չեմ պատմել, այնպես մի դարձի նման բան եմ ունեցել ապաշխարությունը չէ։ Ոնց որ Աստված փնտրեի, գնում էի գյուղերը, ամենա ծերերը որ դուրս են ստում էին։ Խոսացում էի, որ իմաստություն ծերերը Ընդեղ բան կա չէ, որ ասման ծերություն այդ բանի պես պտի նորոգ ինչեր, ար ծերի պես է, ծերության մեջ, որ բանը չեն ունենը, ծոր դատարկություն ունենին ծերության աժևոր ասիշում, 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 աժևոր ասիշում